գործեն դերերի ասացը։ Նախ ուզեմ նաև շեշտադրել այն փաստը, որ ճիշտ է, մեր կուսակցությունում չկան քաղաքական առումով հայտնի գործիչներ, բայց մենք համարում ենք, որ դա նույնիսկ մեր առավելությունն է, որովհետև այն հայտնի գործիչների, որ մենք տեսել ենք վերջին 20-25 տարում, բացասական առումով հայտնի գործիչներ են, և մենք տեսել ենք, թե նրանք Հայաստանի քաղաքական դաշտը, քաղաքացիական հասարակությանը ինչ իրավիճակ են հասցրել, ինչի են վերել։ Բայց դա չի նշանակում, որ մենք հեռու ենք եղել այդ գործընթացներից և հանկարծ որոշել ենք մասնակցել, կուսակցություն բացել, մասնակցել։ Նախասեմ, որ կուսակցությունը չի ստեղծվել զուտ նրա համար, որպեսզի մասնակցի այդ ընտրություններին։ Ընտրությունների մասնակցելը դա ընդամենը մեր գործունեության մի էտապ է, մեր կուսակցության գործունեությունը լինելու է շարունակական։ Եվ ընտրությունների մասնակցել ինքնանպատակ չէ։ Ինչ վերաբերում է կուսակցության անդամներին, դրանք բոլորը իրենց մասնագիտությունների մեջ կայացած, բոլորը Հայաստանի ճակատագրով մտահոգ, բոլորը քաղաքացիական շատ ակտիվ մարդիկներ են եղել, բոլորս հիշենք, մենք ենք բերել մեր երկրի շարժումը, դերմեմ շարժումը, ապրիլյան պատերազմից հետո կազմակերպվեց երթ դեպի Բաղրամյան 26, մենք այդ երթի կազմակերպիչների թվում էինք, այսինքն մենք միշտ և ակտիվ մասնակցել ենք հասարակական քաղաքական շարժումներին և յուրաքանչյուրս մեր ոլորտում արել ենք ամեն ինչ պայքարել ենք անարդարությունների դեմ։ Հիմա, քանի որ նման հնարավորություններ, մենք ենք դեր մեր երկրի, օրինակ շարժումը, դեմ ենք կենսաթոշակայինի շարժումը մեր, որոշ մասնակիցներ եղել են նաև հիմնադիր խորհրդարանի կազմում, և մենք նաև այստեղ մի կարևոր էլեկտրիկ Երևան, այո, մենք ենք դեր մեր երկրի, նույն շարժմանը մասնակից էր։ Գործող օրենսդրությամբ, եթե անգամ իշխող ուժը հավաքի 100% ձայն, հա, հիպոթետիկ էսպես մտածենք, միևնույնն է, գործող օրենսդրությամբ նա ստանալու է ձայների ընդամենը 2/3-ը։ 1/3-ը գնալու է այլ ուժերի, հա, մենք այդ նույն պատկերը տեսանք ավականու ընտրություններին, և մենք կատեգորիկ դեմ ենք, որպեսզի այն ուժերը, որոնք վաղուց արդեն վարկաբեկվել են, այստեղ խնդիրը միայն վարկաբեկվել է, մենք տեսել ենք, որ շատ կուսակցություններ և հիմա ընտրությունների մասնակցող առնվազն 6 կուսակցություններ պետականամետ չեն, նրանք չունեն պետական մտածողություն, այստեղ հավաքված են մարդիկ, որ ունեն բիզնես շահեր, մարդիկ, որոնք սպասարկում են բիզնես շահերը, հա, և իրենք դա բազմիցս ապացուցել են։ Որ կուսակցությունների նկատի ունեք։ Թխրահրճակ կուսակցությունների, կարծում եմ ՀՀԿ, ԲՀԿ, ՀԵԴ, ՕԵԿ, և կարծում եմ ինձ հետ կհամաձայնեն նաև շատերը, որ կոալիցիոն կուսակցություն, որտեղ կա հանրապետական կուսակցությունը, նույնպես կարող ենք համարել հակահեղափոխական ուժ, հա։ 4 ՀՀԿ, ՊՀԿ, ՕԵԿ, ՀՅԴ 4, մենք դաշինք և Լուսավոր Հայաստան, բացատրեմ ինչի Լուսավոր Հայաստան։